Սուրբ Աստվածածնի վերապոխման դոնինարիտով 3 շաբաթ 11 օգոստոսին Երևան ժամուտին Բիկֆայայի Սուրբ Աստվածածին վանքի շրջապագին մեջ Սուրբ եւ ամահ բադարակ մատուցվեցավ հանդիսաբերությամբ Մեծիդան ընկերիով վեհապար հայրաբետ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին գատողիկոսին Վանքի շրջապագին մեջ Փածոտյա խորանին վրա բադարակեց Կոմիդաս արքեպիսկոպոս Օհանյան իսկ Սուրբ բադարակի երկեց օգնությունը գդարվեցավ գատողիկոսարանի շնորհալի երկչախումբին գողմե Սուրբ բադարակին ընթացքին դերունական հայր մեր աղոթքեն ամինչապես առաջ վեհապար հայրաբետը շրջապատված բադարակից սրբազան հայրերով գադարեց խաղողորդներկի և մադաղորդներկի ավանդական արարողությունը երկրի փերքին և հավատացյալներուն ուխտերուն ընձան նվիրվեցավ աստծո և հադուկ աղոթներու միջոցով երկինք բարձրացավ հայաստանյայց առաքելական սուրբ հարավոր և պատմական եկեղեցվո սուրբ ավատքին առաստված աղերսն ու աղաչանքը որպեսի ամենագալը բահե ու պահպանե մարդկությունը Արարողության այս բաժինը ավարտեցավ հատուկ աղոթքով զորգադարեց վեհապար հայրաբետը ան աբա հավատացյալներուն ուղեց պատկանմը որուն ազգիս պանդրադարձավ Սուրբ Աստվածածնի դիբարին իբրև միածնի մայրը իբրև աղբյուր փարոյական եւ հոգեւոր արժեքներու վեհապար հայրաբետը աբա նախ կեցունացավ արևմտահայերենի դիմակրված դժվարություններուն եւ գենսական համարեց որ համազգային ջիքերով պետք է բահել ու բահբանել մեր լեզուն Վեհապարը կարևորությամբ ընդգծեց ընտանիքին, հայտբրոցին և հաղորդակցության արտի միջոցներուն տերագադարությունը արևմտահայերենի բահբանման առաքելության մեջ։ Վեհապարը իր պատգամին երկրորդ բաժնով խոսեցավ Սուրյո Հայոցյան թիմակրաված դակնաբին մասին և հայտարարեց, որ Սուրյո Հայոցյան ապահովությունը, անոր գարույցներուն պաշտպանությունը և գարիկներուն ընտարաճումը Մեծիդան ընկերի գյուղատնտեսության հիմնական նպատակն է։ Այս ձիրի մեջ վեհապար հայրաբետը անընդունելի համարեց Հայաստանի և Սպիրկի մեջ քանի մը լրատվական միջոցներու և անոնց պատասխանատուներուն երբեմն մագերեսային, հապջեպ և միագողմանի մոտեցումները հայտարարելով, որ Սուրյահայությունը ինքնավստահ և գազմագերպ կաղուտ է, որ թելադրություններու գարիկը չունի, այլ բոլորին ամբողջական և կորզնական աջակցության։ Ես կոչք ուղեմ Ասպյուրքի մեր ժողովուրդի բոլոր զավակներուն և հատկապես նախկին Սուրյահայերուն թիգունք կանգնելու կորզնապես Սուրյահայության որպեսի անուն կարենավ ընդառաջել դաղավ հազմածով գալիքավոր ընտանիքներուն որպեսի մեր թմրոցները, բաղը, թաղան իր ստրները, աշակերտներուն արչև, որպեսի մեր ժողովուրդի ապահովության, պաշտպանության նվիրված մեր բոլոր գարուցները, մնան գանքուն ու գենսունակ, այս բոլորը Սուրյահայության պարտավորությունն է, ճիշտ է, սակայն մեր բոլորին պարտավորությունն է, Հոցնավես զորագից ու աչագից ըլլալ Սուրյով մեր ժողովուրդի զավակներում։ Մինչև ուշ գիշեր հավատացյալներ մնացին վանքին շրջապագին մեջ և Սուրբ Գույսին վերապոխման խորհրդով զորացած և իրենց հավատքին մեջ ամրապնդված վերադարձան իրենց բնակարանները։